Ֆրանսերեն 3-րդ դասարան դաս 42 Ըմբ դե ժեոգրաֆի մի փոքր աշխարհագրությունից Սել Արմենի սա Հայաստանն է Սել լա Ֆրանս սա Ֆրանսիան է Լա Ֆրանս էտ ըմ պեյի Ֆրանսիան երկիր է Միշել է Ֆրանսե Միշելը ֆրանսիացի է Լա Արմենի էտ օսի ըմ պեյի Հայաստանը նույնպես երկիր է Անի է աղա Սոն Արմենիեն, Անին եւ Արան հայերեն։ Պարի է լա կապիտալ դե լա Ֆրանս։ Փարիզը Ֆրանսիայի մայրաքաղաքն է։ Էրևան է լա կապիտալ դե լա Արմենի։ Երևանը Հայաստանի մայրաքաղաքն է։ Սելը դրապո ֆրանսե։ Սա Ֆրանսիայի դրոշն է։ Իլե բլո, բլան, ռուժ։ Այն կապույտ է, սպիտակ եւ կարմիր։ C'est le drapeau arménien. Il est rouge, bleu, orange. Սա Հայաստանի դրոշն է, այն կարմիր է, կապույտ և նարնջագույն։